եղ վարքի։ Մենք ապաշխարության մասին պիտի պատմեմ, ինչպես դա տեղ ունեցա։ Դեռևս երեխա ժամանակ ես մի քանի հարցերի շուրջ տանջվում էի։ Կոնկրետ այդ հարցերից մեկը մահվան վերաբերյալ էր ու ապրելու վերաբերյալ։ Ինչպես շատերին ինձ թվում է, որ հետաքրքրի այդ հարցերը, ուրեմն իմ մոտ սենց մի խնդիր կար։ Ես մտածում էի, եթե ծնվում գալիս եմ աշխարհ, ապրում եմ, հետո մեռնում եմ, ինչ իմաստ ունի այս ապրելը։ Ու երբեմն, երբ որ մեկը մահանում էր, թեկուզ մոտիկ մարդ, տենց շատ լավ մի դեպք եմ հիշում, մեր թաղամասում մի շատ փոքր տարիքի, 10 տարեկան տենց երեխա մահացավ, բալկոնից ուղղակի ընկավ ու մահացավ։ Ես այդ երեխայի շուրջը մտածում էի, որ այնպիսի մի հրաշք լիներ, այս երեխան կենդանանար։ Այդ ժամանակ ես հարության մասին գաղափար չունեի, չգիտեի, որ մարդը հնարավոր է հարություն առնի։ Գիտեի, որ մարդը մեռավ ու դրանով նրա կյանքը ավարտվեց։ Որովհետև այդ ժամանակ դա են սովորացնում, դա ասեմ 80-ական թվականներին էր, ու երբեմն տենց մտածում էի մարդկանց մասին, ասում էի, երանի այնպիսի մի վիճակ լիներ, որ մարդը մեռներ, հետո կենդանանար, ապրելու հնարավորություն ունենար։ Ու մյուս հարցը, որ տանջում էր, դա արդարությամբ ապրելու հարցն էր, միշտ մտածում էի, արդյոք մարդը կարող է արդարությամբ ապրել։ Եվ երբ որ բարոյական քարոզ տվող տենց ֆիլմեր էի նայում կամ հետաքրքիր տենց գրքեր էի կարդում, մտածում էի, որ սրանք հեքիաթ են կամ հնարած բաներ են, որովհետև իրական կյանքում տեսնում էի հակառակը։ Եվ ի վերջո իմ մոտ այս հարցը շատ էր տանջում։ Երբեմն, ուրեմն ընկերներով, երբ որ թաղամասի ընկերներով տենց գնում էինք գողության, ասենք այդ արգիններից, բաներից, ես շատ անհաջողակ էի, չէր ստացվում ինձ մոտ այդ գողությունը, ես տանջում էի, մտածում էի, որ մեծանամ, ինչպես եմ ապրելու, որովհետև ես մեր այս բարբարով ասած բաշարչի չեմ կարողանում գողանալ։ Մի խոսքով, այս հարցերը իմ մոտ շատ, ուրեմն, հասունանում էին, և եկավ մի շրջան, որ սկսեցի հետաքրքրվել Աստծո։ Փոքր ժամանակ ես լսել եմ Աստծո մասին, ընդհանրապես տենց խոսում ենք, եկեղեցի հաճախում ենք մեկ-մեկ, բայց դա շատ քիչ էր, որպեսզի իմ հարցերի պատասխանը գտնեի։ Ուրեմն ինձ վրա շատ ազդեց իմ պապիս մահը, որովհետև պապս և տատս երբեմն վիճում էին այդ մահվան հետ կապված, տատս ասում էր, աչքերս փակեմ ու չարթնանամ, տենց մեռնեմ, պապս էլ ասում էր, չայ կնիկ, մարդը 7-որ չհիվանդանա, իրա բարեկամներին տեսնի, հրաժեշտա նոր այս աշխարհից հեռանա։ Ու ես շատ զարմացա, որ պապս իր կյանքի հետ վերջի տարիներում հավաքեց իր բարեկամներին, նրանց որոշ խրատներ տվեց, և մեզ էլ իր թոռներին էլ խրատներ տվեց, ու հետո կարծես ինքը կանխազգում էր և գիտեր իր մահվանորը, և բոլորիս նախապատրաստում էր, որ պետք է մենք իրեն հրաժեշտ տանք։ Եվ առաջին անգամ հայրմեր աղոթքը պապիցս լսեցի, որ այդ հիվանդ վիճակով ինքը ծնկեր եկել, ծոմ էր պահել և աղոթք էր անում, և առավոտյան էլ ինքը այն ժամանակ իրանք սրբություն էին ասում, ես գաղափար չունեի ինչ այդ սուրբ հաղորդությունը, և խնդրեց, որ սրբություն բերեն, քահանակ բերեն, որպեսզի իրեն սրբություն տա, և այդպես ինքը մահվան հրաժեշտ, այս կյանքին հրաժեշտ տվեց, մահացավ։ Եվ ես ազդեցությունները տարավ նրան, որ ես շուտով 1950 թվականին, մայիսի 30-ին, երբ որ ծնողներիս ուղեկցությամբ գնացի հեծանվա հրապարակ, այդտեղ մեր հյուրն էր Բոստոնից Արամ եղբայրը, հիմա որ քահանա է, այն ժամանակ ավագ սարկավագ էր, այդ քարոզները պատկերացրեք, ես այդքան տենց մանրամասը չեմ հիշում, բայց մի խոսք Աստծո խոսքից իմ ականջի մեջ մինչև այսօր, ուրեմն իմ սրտի մեջ արդեն նստած է, այդ իմ ականջի մեջ կարծես զրնգում է այդ խոսքը, որն էր, որ քո անունը գրվեց կյանքի գրքում։ Եվ ես այդ խոսքից շատ ուզվեցի, շատ ցնցվեցի, ու պատկերացեք Տեր ողորմյան երգելու ժամանակ, երբ որ բոլորս ծունկի ենք եկել, երբ որ գլուխներս վեր բարձրացրեցինք, արդեն ապաշխարության աղոթք արեցինք, վերջացրեցինք, ուրեմն հեծանվա հրապարակում 1000-ից ավել մարդիկ կային,
երկնքում տեսանք ամպի տեսքով եկեղեցի և տասը գարը պարտած։ Եվ այդ օրվանից իմ կյանքը փոխվեց, ես իմ հարցերի պատասխանը գտա և տեսա, որ իսկապես մարդը կարող է ազնիվ կյանքով ապրել, արդարությամբ ապրել, մարդը իսկապես մահվանից հետո կյանք ունի, հարց Աստծուն ամեն։ Հեջ 211, 211, լույս ամեն է, հեջ 211, ես նոր Մարաշից եմ, ցանկանային վկայություն է ձեզ պատմել, ես շատ սխալ կյանքով եմ ապրել, սուտ շատ եմ խոսացել, շատ եմ երթվել անտեղի տեղի, իմ մեզ շատ դատարկություն կար, ուրախություն չեմ ունեցել ներքուս, ուզում եմ պատմել, թե ոնց Աստված իմ կյանքը փոխեց։
Մի անգամ ընկերուհուս մասի սուրբան էի խոսը, այսինքս ընկերուհիս բան էր պատմել ինձ մյուս ընկերուս մասին, ու ես խաբար տվեցի, վատ բան էր, ու հետո մեծ պատմություն եղա դրանից, ու դրանից հետո միշտ խիղճս տանջում էր, էլ ինչի ասեցի ես, ու հետո ասեցի, որ ես չեմ ասել, ու հաճախում էի մի տատիկիս տանը, մի օտար եկեղեցի կար, որտեղ հավաքվում էին, ես գնում էի, բայց մայրս միշտ դեմ էր, որ գնայ, բայց կարիք ունեի Աստծո խոսքի, մի օր երազ տեսա, թե ինչպես Սատանան Աստծո կերպարանքով խաբում էր ինձ, եկել էր ինձ տանելու, բայց չտարավ, ու այդ երազ այնքան հստակ էր, ոնց որ իրականություն լիներ ամեն բան, ես քնած էի, բայց ոնց որ արդյուն լինեի, արտասվում էի մայրս հանեց ինձ քնից, դրանից հետո ընդհանրապես արգելեց գնամ, ու անցավ որոշ ժամանակ, կարիք ունեի Աստծո, ներքուս մի բան անդադ ինձ ուզում էր տանել Աստված, ու կարիք ունեի Աստծո խոսքերի, ընկերուհիս Սեդան գնում էր գարսեր եղբայրակցություն, խնդրեցի, որ ինձ էլ բերի եղբայրակցություն, գնացինք մեր Մարաշի եղբայրակցության, Սիրան քրոջս մոտ, խոսացինք ու որոշեցի, որ սրանց հետո ես էլ եմ գալու, մոտ 7 ամիս գալիս էի եղբայրակցություն, բայց ամեն անգամ, որ կանգնում էի աղոթքի, ներքուս մի բան, մի պատ, որ հենց աղոթք էի անում, միշտ խանգարում էր. Այդ պատը ես զգում էի, որ իմ ու Աստծու միջև կար. Մի օր մեր քարոզի օրն էր Մարաշում, ու շատ վատ եղանակ էր, անձրևոտ մռայլ. Ընկերներիցս ում զանգեցի, ոչ մեկ չէր գալիս, ու ասացին, արի դու էլ մի գնա, միս անգամ կգնանք, բայց մի բան ասում էր, արի, այսօր քո օրն է, այսօր ես հատուկ քո համար եմ խոսալու. Գնաց եկա քարոզի, եկել էին երկու քույր մեր քույրերից, ու գիրովականից Հովիկ եղբայրս էր եկել, այդ օրը ինչ խոսաց, Աստված հատուկ իմ հետ խոսում էր, այնքան հստակ, այնքան պարզ, ամեն բան իմ համար էր ասում, ու ես պատմեցի Հովիկ եղբորս, ասեցի, որ սենց բան եմ զգում ամեն անգամ աղոտ քանելուց, ասես դու ապաշխարել ես, դու սիրտը հանձնել ես, ասում, Աստված քո մեջ հրավիրել ես, ասեցի, չէ, ասեց, երբ որ որոշես կասես, ասեցի, հենց հիմա եմ ուզում ապաշխարել, ու ապաշխարեցի, չեմ կարա ասեմ ինչ եղավ, բայց լրիվ փոխվել էի, այնքան ուրախություն էին, այնքան ուրախ էին զգում, տուն վերադարձա լրիվ փոխված, այդ դատարկությունը, որ դատարկեր, լցվել էր, ու կանգնեցի աղոթքի ու տեսա, որ այդ պատը չկա, ու արդեն 4 տարի է եղբայրակցությունը, ու փառք Աստծո ասել, Եթ 231 Սեր ինչնով, Եթ 231
հերևանությամբ։ Ուրեմն փոքր ժամանակից իմ հայրը առաջնորդել է մեզ, մենք ուջուրից գնած բախտ ենք ունեցել, որ փոքրուց տեսել ենք այս քրիստոնեական կյանքը, գնացել ենք Կիրակնօրյա դպրոց, շատ լավ էր, երեխա ենք, մեզ շատ լավ ենք զգում, հաճույքով գնում էինք, տարիները անցան, մեծացանք, պատանի դարանք, էլի լավ էր, բայց մի պահ եկա, որ արդեն շատ վտանգավոր պահա, որ մարդ քրիստոնեությունը մի քիչ դառնում է սովորական բան մարդու համար, այսինքն առօրյայի մաս է դառնում ու այդ վտանգավոր է քրիստոնյայի համար, ապաշխարության պահ եկա, այդ զգացումները ապաշխարեցի, անցավ, էլի մի վտանգավոր շրջան եկա, որտեղ այդ զգացմունքայնությունը անցնում է, ու սենց բան եմ միակ ուզում ասեմ, մի շաբաթ առաջ ուղիղ եկեղեցում պատարակի ժամանակ փոքր ուղ տարեցի Աստծուն, ասեցի Աստված, մինչև ես ով ինձ հարցրել է, ասենք ուր ես գնում, օրինակ կիրակի օրը ես գալիս եմ ժողովան, հարցնեմ ուր ես գնում, ես ուղղակի չեմ պատասխանել, ասեմ գնում եմ երրորդ մաս, ֆրցրել եմ էլի, ասեցի Աստված ջան, սրանից հետո երբ որ ես գամ քոմոտ, ով ինձ հարցնի ուր ես գնում, ասել եմ կոնկրետ գնում եմ քարոզի կամ գնում եմ եկեղեցի պատարակի, ուր մի շաբաթ անցե, ուզում եմ ասեմ, որ Աստված շատ հզոր է, ու մենք այդ հզոր Աստվածը ունենք, ու այդ հզոր Աստվածը մեր Աստվածն է, ուզում եմ, որ ամեն մեկս մեր համար, լսել եմ ես խոսքը մեր քրոջից շատ ավրես արդեր, որ ասում էր եկեք գրոհենք երկինքը, եկեք գրոհենք երկինքը, քաջը, գրոհենք նշանակում է նույնիսկ չկանգնենք, միշտ առաջ գնանք, ու ուզում եմ, որ ամեն մեկս մեր համար ասենք այսօր այս պահին, ես ու իմ տունը պետք է փառավորենք ու պաշտենք Աստծուն, ամեն։ Հիմա ասում եմ հրավիր եմ մեր ապարանի քույրերից մի երգի իրանք երգեն, հետո կլսենք մեր նաթեն քրոջ ներկայությունը, ամեցեք։
նախիլատեմ ապարան խաղաքի։ Ես ուզում եմ պատմել մի տատիկի մասին, որ այս վերջերս մահացել է։ Ապարանում մենք ունենք տատիկներ, որոնց որ խնամում ենք, հա, որոշ մասը մահացել են, հները գնում են, նորերը գալիս են, այսպես ասած, ու այս տատիկի մահանալ ին վրա շատ-շատ մեծ ազդեցություն է թողել։ Ինչի համար, որովհետև այս տատիկը շատ վատ վարքով պատրաստ, շատ վատ բերանում էր էլ ինքը, երբեք ոչ մի բանի գող չէր լինում։ Ինչքան երբ դուրը բաց էր ներս մտներ, այս տատիկը միշտ դժգոհ էր, անընդհատ գոռում էր, անընդհատ լացում էր, անընդհատ անիծում էր և բոլորից դժգոհ էր, չնայած որ բոլորը նրան օգնում էին, բոլոր հարևանները, հա, մենք էլ էինք գնում, բայց միևնույն է ինքը ոչինչի գող չէր լինում։ Ուզում եմ պատմեմ իր վերջին երկու շաբաթը։ Արդեն ծանր էր էլի վիճակը, չնայած որ ես մտածում եմ, երբեք այս տատիկը չի մահանա, միշտ պենց է մնալու, որովհետև երբեք չէ փոխվում, միշտ ինքը նույնն էր, ես իրանից ճանաչում եմ, 20 տարի ճանաչում եմ, ինքը միշտ նույնն էր, երբեք մտածողություն էր մեջը, որ երբեք չի փոխվում ինքը, երբ որ արդեն հիվանդ էր, գնացինք լողացրեցինք, քահանատարան հաղորդություն վերցրեց, չնայած որ ինքը շատ փափագում էր իհարկե հաղորդությանը, ինքը մի անգամից փոխվեց, այդ պահին, երբ որ ինքը հաղորդություն էր վերցնում, ինքը անդադար էլի խոսում էր, լացում էր, երբ որ քահանան ձեռքը դրեց իր գլխին, ինքը լուռ էր, ուղիղ 5 րոպե ինքը չի խոսել, դեմ չի հանել, որ իրանից չէր, ու երբ որ հաղորդությունը վերցրեց, մի ուրիշ տեսակ խաղաղություն իջավ իր վրա, լրի փոխվել էր ինքը, ու ինքը այդ պահից սկսած փոխվեց, շատ-շատ է փոխվել, ու վերջին երկու շաբաթը ամեն առավոտ գնում եմ ես իր մոտ, կեսօրին հարազատներն են գալիս, բայց առավոտները ես էի գնում, ու ասենք եմ բաժակ ջուրը, որ ես իրան տալիս է, ինքը սկսել էր օրհնել, ինքը սկսեց Հիսուսին արդեն մոտենալ ավելի շատ շնորհակալ լինել, ավելի շատ փառք տալ, ու ես ամեն օր մտնելուց մի բան սովորած դուրս էի գալի ինտեղից, ու ամեն օր, որ տենց չի, որ մարդ չի կարա փոխվի, բոլոր մարդիկ էլ փոխվում են, որովհետև փոխողը Աստված է, եթե ինքը չփոխվեր, ուրեմն նշանակում էր, ես էլ չէի փոխվել, ու ավագ չորեքշաբթի է, այդ օր առավոտը գնացի, ասեց, մեր հաղորդություն վերցնեմ, ասեցի, դու այն օր վերցրել ես, քահանա եմ բերել, ասեց, չէ, երեք անգամ չեմ բերում, ասեց, երեք անգամ պետք է վերցնեմ, որ ես էլ մտածեցի, եթե ուզում եմ երեք անգամ, ուրեմն երեք անգամ վերցնելուց հետո կմահանա ինձը, այդ օրը շատ անհանգիստ էի, Տերմուշեի հետ չքնաղ էինք գնացել, ու ճանապարհին երբ որ հետ էինք գալի, ասեցի Տեր հայր, մտնենք մի հատ հաղորդություն տուր իրան, Տեր հայրն էլ շատ օգնաց, շատ համոզեցի, շատ-շատ համոզեցի, ի վերջո գնացինք, գնացինք, որ հարազատները նոր գնացել էին իր մոտից, ջուր ուզեց ինձանից, մի կում ջուր տվեցի, ու ինքը սկսեց հետ տարեց ջուրը, ինչ որ խմել էր այդ օրվա ընթացքում, ինքը սկսեց ինձ գրկի մեջ, քահանայի աղոթքի տակ ինքը իր հոգին տվեց, ու ես ինչ հասկացա, որ այդ ամենամեծ դասն էր էլի, որ իսկապես ամպերի Տերը Աստված է, երբեք Աստված մարդու մենակության մեջ չի թողնի։
Barev? That's it, I'm afraid. Yes, Mark and me. Just to reiterate, John and myself had a sort of a wonderful week here in Armenia. Yes, John, we had actually Shabbat and got something to ask them. Highlights would include seeing the sights, food. Lowlights would be losing my flip-flops in a thunderstorm. When we drive much, but no much. Tarbek, the sergeant, while in Naila, Sununda, Naivim, Mikoshiki, Korusta. But the real highlight, the biggest highlight, has been spending time with you. Yeah. But I mean, I'm mixed. Fortunately, Yarke, Nail, where he is, makes us a German, I can't say. Spending time with brothers and sisters, thinking about hopes and dreams for our countries. Sharing joys and concerns and realizing that we follow one God who can do anything. And it's a real pleasure to be here on Pentecost Sunday. How appropriate. A Sunday full of excitement. A Sunday where we see God's power at work. But if we start at the very beginning of Acts 2, we realise it wasn't exciting to begin with. When the day of Pentecost came, they were all together in one place. The disciples were together in Jerusalem, but they didn't know what was going to happen. They were still unsure. They were frightened. They had spent time with Christ. They'd seen him die. They'd seen the resurrection. They'd seen over 40 days Christ reappear to them. But they were still scared and unsure. At the end of John, we find that they're so unsure, they go back to fishing. But while they were unsure, even frightened, they knew they had to wait. Jesus had given them a promise. At the end of Matthew 28, the Great Commission. 26? 28. Yes, 28. What verse? 16. So they were waiting for a promise. The end of Luke, we're reminded of it again. And there's a promise. Luke 24, verse, let's go, 45. Mm-hmm. 49.
Եվս ավանոնց, այսպես գրված էր, եւ այսպես պետք է Քրիստոս չարչարվեր, ու երրորդ օրը մեռելներեն հարություն առներ։ Անոր անունովը ապաշխարություն ու մերքելու թողություն քարոզվեն բոլոր ազգերի մեջ Երուսաղեմից սկսած։ Ու դուք եք այս բաներու վկաները։ Ահա ես իմ հորս խոստումը ձեզի կղարգեմ, բայց դուք Երուսաղեմ քաղաքի մեջ նստեցեք, մինչև վերեն զորություն առնեք ձեր վրա։ So they were waiting for this gift, the Holy Spirit, so they could go to all nations and preach the good news. So part of today, we read on in Acts 2. Suddenly a sound. Like the blowing of a violent wind came from heaven and filled the whole house where they were sitting. They saw what seemed to be like tongues of fire that separated and came to rest on each of them. All of them were filled with the Holy Spirit and began to speak in other tongues as the Spirit enabled them. Եվ ամենքը Սուրբ Հոգիով լցվեցան եւ սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես Հոգին իրենց խոսել էր տալիս։ And we get this picture of everyone, all languages that were in Jerusalem could understand and were told about the good news. Ուրեմն տեսնենք մի հետաքրքիր պատկեր։ Երուսաղեմում նույն տեղում բոլոր ազգերը կարող էին իրենց լեզուներով լսել բարի լուրը, ավետարանը։ So the disciples have been waiting, they've been scared. The Pentecost Sunday reminds us that God holds on to his promises. God's promises are always fulfilled. For come true, happen. And I guess the other big thing from the beginning of Acts 2 is we remember how powerful our God is. Sometimes we think, oh God, he can't do this. Maybe this problem, this issue is too big for God to cope with. The day of Pentecost reminds us that nothing is impossible for God. He is so powerful, he can come as a strong wind. He's so powerful, he can enable people to speak in languages and share the good news in ways they couldn't imagine. Նա այնպես մեծ զորություն ունի, որ օրինակ կարող է այսպես քամու նման զորավոր հայտնվել, որ կարող է տարբեր լեզուներով խոսածներ տալ մարդկանց, որոնք երբեք իրենց մտքով չեն հասնի, որ իրենք այդ լեզվով կխոսեն։ The God that we follow is all powerful and can do everything. Այն Տերը, այն Աստվածը, որին մենք հետևում ենք, ամենազորեղն է եւ all powerful and ամենազորեղն է եւ ամենակարողն է։ The other bit, when I was reading Acts 2, I was reminded of Isaiah, Isaiah's commissioning. Isaiah 6. It is Isaiah. Yes, I read some of the Luca Kartan. The people of Israel believed that God dwelt in the temple, lived. They believed that the temple was where the world, earth, and God's area, heaven, met. Իրանք հավատում էին, որ տաճարը մի վայր է, որտեղ իրենք երկրիվա մի այնպիսի վայր է, որտեղ մարդիկ կարող էին հանդիպել երկնքին։ So Isaiah gets his commissioning in the temple. God comes and visits Isaiah. Can you read? Isaiah 6, verse 3 to 4. That will do. 3, 4? Yeah.
so maybe from two? Yes. It's good go from one. Yeah, yeah. Was that Takavuri Mahavar Parin, there the Savar Barzer, who were at Aturibra Mesteller, Anor Kavanska Tachara Kalasner? Very common, Serov Venereka Kena in Anor Archer. Lorons, Amen, make a vex tevuner, Yerkusov Yeres Nerne in Taskum, Yerkusov, what can name Taskum, Yerkusov Tarchumain. Եվ փոփոխակի աղավակում եւ ասում էին Սուրբ, Սուրբ, Սուրբ է Զորքերի Տերը, բոլոր երկիր նրա պարքով լցուն է, եւ աղավակի ձայնից դրան սեմերը հիմերը շարժվեցան եւ տունը ծուխով լցվեցան. It sounds familiar, a similar experience of the Holy Spirit God coming. Շատ նման է այն փորձառությանը, երբ որ Սուրբ Հոգին իջավ Պենտեկոստե օրը. But the significance of Pentecost is we don't need the temple. Since Pentecost, we are the place where heaven and earth meet. We are God's living temple. Often in England, we get a bit carried away with I'm really important. My relationship with God is individual. Anglian, especially me, tendency ka vor yes shat karavor em im anzdakan harabentsun Astvo het amena karavorn e. And that is true. I am, as it were, a temple for God. God lives in me. Yakes atchmayt yes Astvo tacharem Astvo gnakvum e im mej. But much more than that, we God's people. Բայց դրանից ավելի շատ ավելի կարևոր նշանակություն ունի, որ մենք ենք Աստծո ժողովուրդը, God's temple. Մենք Աստծո ժողովուրդը որպես Աստծո տաճար։ We not just an individual church, but a global church. Ոչ թե անհատական, ոչ թե անհատական, անհատական որպես եկեղեցի, այլ այսպես հավաքական եկեղեցի։ People will no longer encounter God in a temple, but they encounter God in us. Encounter and meet God. Okay. Մարդիկ, որոնք հանդիպում էին տաճարում Աստծո հետ, հիմա պետք է Աստծուն տեսնեն մեր մեջ. So in the first bit of Acts 2:1 to 13, we realize that God always keeps his promises. Եվ Գործ Քաղաքելոցի երկրորդ գլխի 13, verse 13. You don't have to read it. Sorry, you don't have to read it. Okay. Գործ Քաղաքելոցում տեսնում ենք Աստծո խոսում է իր մարդկանց. We realize that God is more powerful than we can possibly imagine. Եթե տեսնում ենք, որ Աստված շատ ավելի զորավոր է, քան մեր մտքով կարող է հասնել. And we realize that God has decided that it is through us that people encounter him, meet him. Yeah. Եթե տեսնում ենք, որ Աստված որոշում է կայացնել, որ մեր միջոցով մարդիկ հանդիպեն իր հետ. We're going to pause and have a song. Yeah, John's coming up in a minute. So we're going to pause, have a song, and then John's going to come and pick up the middle bit of Acts 2, talk about the middle bit of Acts 2. Imam Yerke Yerke, Boris Eto John Akagaya Pshanakis, Gors Karakelotsu. 1 minute, please. You are the man.
Richard, I want to say a big thank you to you for your hospitality and welcome. Ինչպես Ռիչարդ ասաց, ես եմ ուզում շնորհակալություն հայտնել ձեր հյուրասիրության համար եւ ձեր ինչպես բարի ընդունելության համար. And of course, we all learn things from each other. Մենք իհարկե ամեն մեկս մեկս մյուսից բաներ ենք սովորում. So thanks to Vardan this week, I've learned that we're all Armenian. Շնորհակալություն Վարդանին, որ ինքը մեզ բացատրեց, որ մենք սաղս այնք. And we're going to think about the impact of those first few verses in Acts. The Spirit came. The disciples were empowered, given power by God. But that isn't where the story ends. Because that first day of Pentecost didn't just have an impact on the disciples. It's an impact that was to be felt throughout Jerusalem
And ultimately through the whole world. As God by His Spirit gave power to His people. And as we look at these verses in Acts chapter 2, we haven't time to read the whole sermon. But I want to focus on just one verse. It's Acts chapter 2 and verse 36. Ուստի, բոլոր իսրայելիտունը ճշմարտապես թող գիտենա, թե Աստված զանիկա տեր է լրավ, օտյալ է, այն Հիսուսը, որ դուք խաչեցիք. The focus of Peter's sermon is Jesus. Հիսուսի քարոզի կենտրոնը, Պետրոսի քարոզի կենտրոնը Հիսուսն էր. He points people to the Jesus who 7 weeks earlier had been nailed to a cross in that same Jerusalem. Նա հիշեցրեց այդ մարդկանց, որ 7 շաբաթ առաջ Հիսուսը խաչվեց Երուսաղեմում, այդ մարդիկ խաչեցին իրեն. And for us, of course, the focus of the Spirit's coming in our lives is that we point people to Jesus. Point, we share. То есть, այսինքն, բաններ, հոգին, որ գայս է մեր մեջ, մեր նպատակը պետք է լինի, որպեսի մենք ցույց տանք մարդկանց Հիսուսին. Peter takes time to explain how this is nothing new that we're seeing. Պետրոսը ժամանակ անցկացրեց, որպեսզի ցույց տա, որ նորություն չկա այստեղ. By quoting from the prophet Joel, Սա ովսյա մարգարեն էր, by quoting from the Psalms and David, Եվ Սաղմոսների մեջ են Դավիթի գրված, by showing the ways that this Jesus fulfills what God has promised. Այսինքն նա ցույց է տալի, որ այս ամեն ինչը ինչ որ կատարվեց, Հիսուսը կատարեց Աստծո խոստումներն էր, որ կատարվեցին. Peter says to the crowd, this is what God has always been planning to do. Այո, Պետրոսը ասում էր, որ սա այն է, ինչ որ Տերը ժամանակին պլանավորել էր մեր համար. This is God's plan of rescue coming to fulfillment now. Ահա այս Աստծո այս ծրագիրն էր, որ հիմա իրականություն դարձավ. It's very easy to read this Bible in little bits. Sorry, can you repeat? It's very easy to read this Bible in little bits. But we lose the fact that there's a thread that runs right through the Bible. It's the plan of God's restoration. And so when Peter preaches, he's saying to people, look, this is what God has always been doing. And as we talk this week with people about how we communicate the Bible to young people, այս շաբաթ մենք խոսում ենք, թե ինչպես կարող ենք երիտասարդների հետ Աստվածաշունչը կարդալ եւ այսպես We reminded them that this is a story that God invites us to be part of. Մենք իրենց հիշեցրեցինք, որ սա մի պատմություն է, այսպես շարունակական, եւ Աստված մեզ հրավիրում է, որ մենք այդ պատմության մի մասը կազմենք մենք բոլորս. Repenting and giving our lives to Christ. Ապաշխարելով մեր կյանքերը նվիրելով Հիսուսին. Means becoming part of this story. Նշանակում է այս պատմության մի մասը կազմել. We know what the story ends like. But God is writing that story through us. He's calling us to live that story today. God has no hands but ours. No hands but our hands. We are God's hands. Yes. Աստված ձեռքեր չունի, մենք ենք իր ձեռքերը. We are God's feet. Մենք ենք Աստծո ոտքերը. We take God's message. Մենք ենք տալիս Աստծո պատգամը. The second thing that comes clear in this sermon of Peter. Երկրորդ բանը, որ շատ հստակ է Պետրոսի այս քարոզի մեջ, is that this Jesus was not the Messiah they were expecting.
I don't understand. Petros asked me, Jesus, I'm Messian Chi, what in Duke Spasme? They were expecting a king. Nak Spasme in Takavori. He would ride in. What in Askarash Norter? He would destroy the Romans. Kandain Romeakan is Zolituna. And of course, he was a king. He had been a Takavori. But a king of an entirely different type. But Almatapes. And Peter makes reference here to the fact that this king has to suffer and be rejected. Not the king they thought would come. And he reminds them that the suffering and rejection of Jesus was by them. As it is by us. But left to ourselves, we reject God. It's only as God works in us by His Spirit that we realize the need to accept the Messiah. Երբ Տերը իր Սուրբ Փոխով աշխատել մեր մեջ, մենք սկսում ենք արդեն հասկանալ, որ մենք իր Մեսիային, իր Քրիստոսին պետք է ընդունենք, կարիք ունենք. I wonder if today some of us treat Jesus like an ATM machine, cash machine. Yeah, ոմանք մեզանից Հիսուսին նայում ենք արդեն այդ բանկոմատ, հա? His job is to give us things. And of course, the truth is God wants us to give ourselves to Him. He demands our lives. The third thing in this story is the change in Peter. Can this be the same person who 7 weeks earlier had run away? Ինչպես պատահեց, որ այս նույն ազնվորությունը 7 ամիս առաջվա, որ հախել էր մի կոմ, 7 ճապատ առաջվա. Can this be the person who, when asked, did he know Jesus, said, no? Ինչպես պատահեց, որ այս ազնվորությունը, որ Հիսուսին ասում էր, ես չեմ ճանաչում իրան? I've never even heard of him. Իրա մասին ես չեմ էլ լսել. Standing up in front of a crowd. Կանգնեց այդ սաղ ժողովրդի դեմը. Which must have been at least 3,000 people. Մոտավորապես 3,000 միգուցե եւ ավել ժողովրդի այդ բազմության առջև կանգնեց. And probably more than that. To say, this Jesus I know. Այս Հիսուսին ես գիտեմ. He's transformed and given boldness and courage by the Spirit in his life. Ինքը վերափոխվեց եւ այս Սուրբ Հոգին իրեն տվեց այս համարձակությունը եւ And he does two very important things in his message. In quoting the prophet Joel, he talks about the way in which the Messiah comes and brings judgment. He quotes verses from the prophet. But he changes one word. In the prophet Joel, the word it says about the prophet
that it will be a terrible day of the Lord. In verse 20 in chapter 2, he says it's a glorious day of the Lord. The Spirit turns judgment into glory. We no longer stand condemned because the Spirit is at work. Sorry? We no longer stand condemned mm-hmm. because God's Spirit is at work. Yeah. Condemned? If you're condemned, you'd be tried and judged and found guilty. Uh-huh, okay. Քանի որ հոգին եկել է եւ այս դատաստանը այս մեղադրանքը կարծես փոխվում է արքի քանի որ հոգին եկել է we are able to stand in glory մենք հնարավորություն ունենք արքի մեջ հայտնվելու beholding God's face տեսնելու Աստծո դեմքը because of the spirit որովհետև Սուրբ Հոգին եկել է Not because of what we do, but because of what he does. So we come back to this verse I read before. Peter says, This Jesus, whom you crucified, is Lord and Messiah. And that message is the same message for today. For Armenia, for England, for the world. This Jesus, whom you crucified, God has made Lord and Messiah. What a glorious message. And what happens? People ask what they must do to be saved. And 3,000 turn to Christ on earth. As we go about our lives, let's remember that message. Uh-huh. Jesus is Lord and Messiah. Մենք մեր կյանքի մեջ են մեր շարունակական կյանքի մեջ պետք է հիշենք այս պատգամը միրոքը Քրիստոսը Տեր է եւ Մեսիա. Only he has the power to save. Միայն նա ունի այդ ուժը փրկելու. Which is just going to come and just say a little few words about these last few verses of Acts 2. Հիմա Ռիչարդը մի փոքր ավելացում ունի, լրացում ունի. I'll be sure. Կարճ, փորձեմ համառոտ լինել. The final few verses in Acts, Վերջի երկու, Acts chapter 2, verse 42 onwards. Mm-hmm. Reminds us that the role of the Holy Spirit is not just a one-off event. The Holy Spirit and the task, job, role of the church go hand in hand together. The point, the purpose of the Holy Spirit is to help us, mm-hmm. His church, take the good news to the world. The good news that He is Lord. That He has victory over the forces of evil. Without the Holy Spirit, the church would be pointless. The end of Acts 2 helps us realize how and what we should be doing. Do you want to read 42 to the end?
Ուեն։ Ես ունեմ։ Ուրեմն նայենք 42 տնից ինչ ասում։ Միշտ առաքյալների վարչապետության միաբանության հաշկվելու եւ աղոթելու յետևեն էին։ Ամեն մարդու վրա վախ ընկավ եւ առաքյալների ձեռքով շատ հրաշքներ ու նշաններ գործվեցան։ Բոլոր հավատացյալները մեկտեղ էին եւ ամեն բաները հասարակաց էր։ Ստացածները եւ ունեցած բաները ծախում էին եւ նրանց գինը բաժանում էին բոլորին, ում որ ինչ որ մի բան պետք լիներ։ Ամեն օր միաբանությամբ տաճարը գնալու յետևից էին եւ տների մեջ հաց էին կտրում եւ կերակուրները ուտում էին ուրախությամբ եւ սրտի միամտությամբ։ Աստծուն էին օրհնում եւ բոլոր ժողովրդի առջև շնորհք էին գտնում։ Տերը օրեոր խրտվածներ էր ավելացնում եկեղեցուն։ Ամեն։ They devoted themselves to the apostles' teaching. Նրանք ուրեմն վարքապետության առաքյալների վարքապետության մեջ էին, understanding God. Հասկանալու համար Աստծուն. They devoted themselves to the breaking of bread. Միաբանվել էին, որպեսզի կիսեն այդ հացը իրարեցնեն. Meeting with God. Հանդիպեին Աստծուն. They devoted themselves to prayer. Հավաքել էին աղոթելու միասին. For themselves and for the world. Իրենց համար եւ աշխարհի համար. The key word is devoted. Եվ այս բանը, բանանի բառը միաբանությունն էր. They didn't do it occasionally, once in a while, not very often, but any of those apostles breaking of prayer, they devoted themselves. Նրանք հաղորդակցում devoted themselves. They did it all the time. It was always on their mind. They always read the apostles' teaching. They always broke bread. They always prayed. I think I'm close, Marcy. Sang mish. Lost it. Make jamanak ar jamanak. I antat mish. I barkapetsan mechein mish. That havarpikneri mechein mish. That hatsakiselu mechein. Es aortutuna aortakutuna haratavesh. I find that quite challenging. Ահասայա կոչում եզի. Am I devoted to it or do I just do it sometimes? Այս հաղորդակցությունը որ ժամանակ առ ժամանակ չլինի, հապա միշտ լինի։ Միաբանությունը հաղորդակցությունը կարևոր է։ There's a real challenge of verse 43. 43-րդ տան մեջ լուրջ այսպեսի մի կոչ կա մեզ ուղված. Ամեն մարդու վրա վախ ընկավ։ Եվ առաքյալների ձեռքով շատ հրաշքներ եւ նշաններ գործվեցին։ They sold their possessions. They gave to anyone who had need. They lived as that perfect community. Մի հետաքրքիր բան էր, նրանք ապրում էին կարծես մի կատարյալ համայնք լինեին եւ ամեն բան հասարակաց էր, կիսում էին այն ինչ որ ու ինչ որ պետք էր։ And it was only when the church did these things that people were baptized and added to them. Եվ երբ որ ժողովը տեսնում էր, որ եկեղեցին այսպես ապրում, մարդիկ գալիս էին, միանում էին, մկրտում էին եւ միանում էին եկեղեցուն. The church took its job seriously. Եկեղեցին իր գործը վրդորեն էր ընկալում. And only with the help of the Holy Spirit then were people saved. Եվ ոչ միայն նրանք օգնում էին մարդկանց, ապա Սուրբ Հոգին էր սկսում էր փրկել մարդկանց։ And that's the final challenge to me and to us. Եվ վերջին կոչը մեր ինձ եւ ձեզ, սա է։ What's the final challenge? What we do as church? What do we do? Ինչ ենք անում մենք որպես եկեղեցի? Do we do these things? Այսպեսի գործեր ենք անում, որպեսզի նկարագրված է. Because that is what we have been called to do. Որտեղ սրա համար ենք մենք կանչված, որպեսզի այս բաները կատարենք. You say it right. Yeah. Ուզում ենք աղոթք անենք հիմա։ Yeah. Up to you. Yeah. No, it's just okay. Yes, Chan, orama tarkmani inka kahoti. Lord, well, thank you for Pentecost. Thank you for the gift of the Holy Spirit. Thank you that we are part of your story. Help us take our task seriously as a global church. Thank you for your blessings. Thank you for each other. Amen. Amen. Thank you.
հիմա պատրաստվում են երկելու, բայց շատ կարևոր այսօրվա ամենակարևոր բանն է։ Ջոն եղբայրը մի բան ասեց, որ մենք, ես ու դու, ոչ միայն պատմության մեջ ենք, հապա կարող ենք պատմությունը փոխել։ Հլը միած նորից լսեք, դաս չեմ ուզում հարցնեմ, ես և դու, ոչ միայն մենք պատմության մեջ ընթանում ենք, հապա ես և դու կարող ենք պատմությունը վերափոխել, ո՞վ է այս բանը հավատում, թող ձեր պատմածի։ Հլը ձենամով չի, ձեղքերս բարձր ենք պատմում։ Ուրեմն ուշադրություն լսեք, ուշադրություն լսեք հաջորդ կետը։ Մենք, վախվանից ինչ օրը, ո՞վ է։ Մի քանի բանի համար, առաջինը, որ Երևան հին մարգարեներից մեծագույն մեր, Սուրբ Հոգեոց զորավոր գործեր արել, բայց Երևան նաև միակ մարգարեն էր, որի բարեկամության, թույլտվության, երիտեսի հոգիի կրկնակին ստացավ։ Ուրեմն մենք, որպես առաքելական եկեղեցու ծավալներ, ուշադիր լսեք այստեղը, մենք կարող ենք Աստծո հոգու կրկնակին ստանալ ոնց որ հանրիշները, եւ ես և դու կարող ենք պատմության մեջ ոչ թե մնալ, այլ պատմության ստացքը փոխել։ Մենք դրան հավատում ենք, մենք հավատում ենք։ Ուրեմն քարոզից հետո, վերջանալուց հետո, Մեղոր է ձեզին ամեն դեպի անունը պոտի հարցնել, եթե կուզեք հեռախոսի համարներ, որ մենք մեկ ժամյա ահոցները հիշում եք, որ անում էին։ Որ ժամը դուք ուզում եք, որ ժամը ապատմելա, մենք զեյթունում կանենք։ Լսեցիք հիշեմ ապատմում։ Սոֆիկ դուրա, Սոֆիկ լսեցի։ Ուրեմն, քանի ժամ կուզես կգրես, ուրեմն մենք պատվանից սկսում ենք մեկ ժամյա աղոտքը մինչև կիրակի ներառյալ։ Մենք հավատում ենք, որ մենք կարող ենք պատմության ստացքը փոխել։ Հլը միայն նորից լսեք, երրորդ անգամ եմ ասում։ Ուրեմն մենք ոչ միայն պատմության մեջ ենք, ապա մենք աղոտքով կարող ենք պատմության ստացքը փոխել։ Մենք դրան հավատում ենք, չէ՞։ Տեսեմ աղոտները ոնց են կանելու, որ շաբաթը չկիսվի, այդ գործերն լինի։ Ուրեմն մենք աղոթում ենք մի քանի բանի համար, որ ձեր սրտում կա։ Առաջինը եղբայրակության համար, երկրորդը մենք աղոթում ենք մեր եկեղեցու համար, ճիշտ է։ Երրորդը մեր պետության համար, որ փոխվի, որպես չմնա, մենք չենք ուզում ձեր մնա, ոչ ուրեմն մեր սրտի փոփոխության համար։ Ոնց որ այսօր Ռիչարդն ասեց, մեր սիրտը փոխվի, մենք միաբանում ենք, մենք հավաքվենք, ապրենք, հաղորդություն վերցնենք, չէ՞, իմանանք Աստծո կամքը և այդ կամքը գործադրենք։ Ուրեմն ուշադիր լինենք, ուշադիր լինենք։ Այի, ոստան այդ ես ուզար։ Ես աղջկան էր պատի նրվերսակ, բայց ես ես տրվեր չենք կանք։ Այդ ուզար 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 չեմ անասել էր քեֆ էլ տիանենք, չէ, սր բարման պատի ուտենք, տենանք ոնք ենք ուտենք, մենք առաջի ասկան պատի հավանքով ուտենք, ախոտքով, է, իշա, նրանք ովքեր դժվարություն ունենան ուտելու, կարան մի փոքր ուտեն։ Ուրեմն հիմա, իզի սուդա, իզի, մենք քույրիկին պիտի խնդրենք, որ մեր համար աղոթ քանի, որ ես աղոթի
Շաբաթը որ մենք 24 ժամ շարունակ աղոտ բռնենք, Дорогой Господь, Отец наш Небесный, мы здесь собраны все во имя Твое, мы дети Твои. Мы любим Тебя и прославляем Твое имя. Слава Тебе, наш Господь и Бог, давший нам Сына Своего Иисуса Христа, для того, чтобы здесь перед Тобой мы могли стоять и славить Тебя, как Твои дети. Слава Тебе за Духа Святого, который сошел на всех нас, Господь, дал нам провещать о великих делах Твоих. Господи, дай нам никогда не забывать славить Твое имя, Аминь. Чтобы оно славилось среди наших народов, чтобы народы наши увидели славу Твою, славу в сегодняшнем дне, чтобы история народа изменилась, Господь. И я прошу, чтобы Ты благословил моих братьев и сестер здесь, на этом месте, в эту неделю, Господь, чтобы они действительно воинами стояли, молились Тебе, просили Тебя, Господи, обращались к Тебе, славили Тебя, Господь, молились за свое сердце, за свою страну, за церковь Твою, Господи, в этой стране, Господь. Я прошу, Господь, дай нам не утомляться и не уставать, Господь, в наших молитвах, быть дерзновенными и видеть то, как Ты отвечаешь на них, Господь. Слышать голос Твой в каждом дне. Слава Тебе, Господи, слава за все. Пусть Твое имя светится, имя великого Бога, Отца, Сына и Духа Святого. Аминь.
Ha, ձեր կողմից ասեմ։
ձեր գործն է։ Ուրեմն մենք համար շատ կարևոր բան է որ մենք այսօր հատուկ աղոթաժողովը ցենտ արեցինք, որ դուք տեղ եկող իրաքի ոնց ասնելու։ Երկար բարակ աղոթներ չեն կարելու։ Կարճ աղոթներ ենք անելու, շատ երկեր ենք, պարզ աղոթներ ենք անելու, որ մեր վկայություններ են անելու, որ նոր մարդիկ որ կա, համարտակրտես իրանք լավ համարմար չտրակապել են, մեզ ինչ են մեզ ասնելու, ինչ են մեզ ուզելու, բախում են կար մարդիկ, ասմ են աղոթքի գնանք, ոնց ինք պահեն, ոտ է ստեղ և այլ Այսօր մի կարևոր բան էր կա, որ համարն է երկը։ Մենք բոլորս, ոչինչ, մենք բոլորս իրարեցի երկենք 74-րդ երկը, բայց դրանից առաջ հայրները պիացնենք, ոտքի կանգնենք, հա։ Հարեն հոր, եվ որ սոր եվ որ կույն սրպո ամեն, այդ մեր, որ հեմից է, սուր չերիցի անունքո, եկեր սե արկայությունքո, եկեր սի կանքո, որպես մեր կինս չէ վեր գրի, աս հարկ մեր անապազոր, դուր մեզ այսոր, եկ Ամեն։ Տեր Իսուս Քրիստոս, մենք բարձ բաներ ենք պայմանավորվել։ Մենք անցյալ անգամ պայմանավորվեցինք 15 րոպեվանոց աղոթներ, հիմա դրանք պետք է շարունակենք, դրանց պիտի հաջորդի նաև այս մեկ ժամի աղոթքը դու դասավորես։ Բայց այսօր այս Սուրբ Հոգու իջման այս տոնին մենք կանգնած քո վիրավոր ոտքերի առջև, քո հաղթանակած հարության համբարձման առջև, հոգեկանս ես տոնիս Սուրբ առիթով խնդրում ենք, մենք այսօր ավելի քան երբևէ քո կարիքը ունենք, Տեր Իսուս, աղաչում պաղատում ենք, ոչ թե պաղը, հենց հիմա դու մեզ լցրուքը Սուրբ Հոգի, արիով Սուրբ Հոգի Աստված երկնքից, մեր սրտերը լցրուքը Հոգիով։ Ողորմի մեզ, Տեր Աստված, քո առատ ողորմությանը ծամեմատ, օրհնի մեզ, փառք քեզ, ամեն։
Jesus Christ.